Շնորհալի երկիչներ Մարտին Մկրտչյան եւ Ռիպսիմե Հակոբյան զույգը ավելի քան 10 տարի է ամուսնացած է։ Նրանք ունեն 2 որդի։ Արդեն տևական ժամանակ է սոցիալական ցանցի տարբեր հարթակներում Մարտինն ու Ռիպսիմեն ցուցադրում են իրենց շքեղ կյանքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչպես են նրանք իրենց հանգիստ վայելում թանկարժեք հյուրանոցներում, ինչպես են կրում աշխարհահռչակ բրենդների հագուստներ եւ այլն։ Կողքից շատերը չարախոսում են, սակայն ադեկվատ մարդիկ հասկանում են, որ մարդիկ այս ամենին հասել են իրենց քրտինքով։ Աշխատել են օրնի բուն եւ իրենց համար ապահովել նման կյանք։ Որոշալիքներ ժամանակին ռեպորտաժներ էին հրապարակում, որ երգիչամուսինները հիմնովին տեղափոխվել են նահանգներ եւ վերջնական բնակություն հաստատել հենց այնտեղ։ Սակայն զույգը չի դադարում զարմացնել եւ այս անգամ Մարտին Մկրտչյանը տեսանյութ է հրապարակել իր էջում եւ մակագրել. «Անչափ կարեւոր ու նշանակալի օր իմ եւ իմ ընտանիքի համար»։ Տեսանյութում երգիչը հայտնում է իր նոր բիզնեսի մասին, որը հիմնել է Հայաստանում։ Այսօրվանից Երևան քաղաքում գործում է Մկրտչյանս բանկետ հոլը, որտեղ դուք կարող եք նշել ձեր կյանքի կարևորագույն իրադարձությունները։ Նորաբաց հանդիսությունների սրահը առաջարկում է լավագույն պայմանները ձեր միջոցառումներն անցկացնելու համար։ Երգիչը նշում է, որ արդեն կարող եք սկսել ամրագրումները։ Ներկայացնում ենք Մարտին Մկրտչյանի տեսանյութը։ Ինչպես սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, սիրելի հարազատներ, ողջունում եմ բոլորիդ Հայաստանից։ Այսօր իմ ընտանիքում շատ կարևոր մի գեղեցիկ օր է։ Վերջապես երկար սպասված երազանք իրականություն դարձավ, բացվեց Մկրտչյանս բանկետ հոլը, հանդիսությունների սրահը, որը որ սիրով ուզում եմ ներկայացնել ձեզ Հայաստանում հրաշք մի վայր, շատ գեղեցիկ։ Հրավիրում եմ բոլորիդ, որպեսզի ձերդ գաք, տեսնեք, վայելեք եւ հասկացնեք ձեր միջոցառումները Մկրտչյանս բանկետերը։ Սպասում ենք բոլորիդ, եկեք ամրագրեք ձեր օրերը եւ վայելեք ձեր գեղեցիկ։ Սիրով ձեր Մարտին Մկրտչյան։